Քնչական կոմիտեում շարունակվում է Ադրբեջանի կողմից Արցախի դեմ պատերազմ սանձազերծելու, միջազգային մարդասիրական նորմերի լուրջ խախտումներ կատարելու, միջազգային ահաբեկչության ֆինանսավորման, մի շարք այլ հանցագործությունների փաստերի արդիվ հարուցված քրեական գործի նախաքննությունը։ Կոմիտեում քննության առարկա է գերիների հարցը։ Ադրբեջանը այս պահին հաստատում է 46 անձի գերությունը, 6-ը նոյեմբերի 16-ին Իշխանասարի և Ջերմուկի ուղությամբ տեղակայված մարտական դիրքերից գերեվարված պայմանագրային զինծառայողներ են։ Առաջին իսկ օրերից ստեղծվել է քնչական կոմիտեում ստեղծվել է մեծ քնչական խումբ, հարուցվել են շուրջ 100-ից ավել քրեական գործեր, որոնք միացվել են մեկ վարույթում, և այս քրեական գործերով քննության առարկա են դարձվել բոլոր այն փաստական տվյալները, որոնք հնարավոր է վկայեին, որ անձը զինծառայող կլինի, քաղաքացիական անձ կլինի, կարող է գերեվարված լինել։ Ձեռք բերված տվյալները ուղարկվել են մարդու իրավունքների եվրոպական դատարան։ Այդ փաստերի ու ապացույցների եվրոպական դատարանին բանակցային գործընթացներում ներկայացված տվյալների հիման վրա է Բաքուն ընդունել անձանց գերության փաստը, առ այսօր հայրենիք է վերադարձել 141 գերի։ Կան փաստական տվյալներ, փաստեր, որ բացի 46-ից նաև այլ ենթադրվում է, որ հավանաբար կարող են լինել այլ անձինք, որոնք պահվում են գերությունում, և այդ ուղությամբ վարույթն իրականացնող մարմինը շարունակում է իրականացնել քնչական, մեծածավալ քնչական և այլ դատավորական գործողություններ, այդ ուղությամբ քննությունը շարունակում է իրականացվել։ Քնչական կոմիտեն այս պահին հնարավոր գերեվարված անձանց թիվ չի հրապարակում։ Իրականացվում են փորձաքննություններ, տեսանյութերի զննություն, դատադիմանկարային փորձաքննություններ, վերադարձած անձանցից հարցաքննություններ։ Նոյեմբերի 16-ի դեպքերի հետևանքով գերեվարված անձանց նկատմամբ խոշտանգումների միջազգային մարդասիրական իրավունքի նորմերի կոպիտ խախտումների փաստով հարուցվել են քրեական գործեր։ Ունենք սպանված 5 զինծառայող և ունենք նաև խոշտանգման փաստեր, որոնց մասով նախաքննություն է իրականացվում, և այդ մասով շարունակվում է նախաքննությունը։ Արցախի ու Հայաստանի դեմ Ադրբեջանի ագրեսիայի հետևանքով զոհված զինծառայողների և քաղաքացիական անձանց թիվը այս պահին 3813 է, 196 զինծառայողի և քաղաքացիական 21 անձի գտնվելու վայրը անհայտ է։ Որոշների մասին կան տվյալներ, որ հավանաբար գերության մեջ են։ Մայա Խաչատրյան, Ռաֆիկ Սողոմոնյան, Լուրեր։